Մոսկվան հանդես է գալիս Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման և սահմանային անվտանգության հանձնաժողովի շուտափույթ ստեղծման օգտին։ Ռուսական կողմը կցուցաբերի խորհրդատվական աջակցություն։ Այդ մասին լուրերի հարցինի պատասխան ամենշաբաթյա ճեպազրույցի ժամանակ հայտարարեց Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչը։ Մարիա Զախարովան շեշտեց, Երևանն ու Բաքուն մոտ են այդ հանձնաժողովում ազգային պատվիրակությունների ձևավորմանը։ Հանձնաժողովի աշխատանքի սկսվելուց հետո անհրաժեշտ է քայլ ձեռնարկել սահմանին կայունության և անվտանգության բարձրացման ուղղությամբ։ Այդ հարցը Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները քննարկել են Դուշանբեում կայացած հանդիպմանը։ Ռուսական կողմը հույս ունի, որ մոտ ժամանակներս կհաջողվի գործարկել հանձնաժողովի աշխատանքը և արդեն ձևավորել է իր փորձագիտական թիմը։ Նրա խոսքով ռուսական կողմը մեծ փորձ ունի հետ խորհրդային տարածքում սահմանագծման և սահմանային տարբեր խնդիրների կարգավորման հարցում և արդյունավետ աջակցություն կարող է ցուցաբերել։ Ադրբեջանական կողմը շարունակում է խախտել հրադադարի ռեժիմը Հայաստանի և Ադրբեջանի սահմանին։ Մայիսի 7-ին ադրբեջանական զինուժը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակեբացել Սոտքի ոսկու հանքավայրի ուղղությամբ, ինչի հետևանքով հանքավայրի աշխատակիցներից մեկը հրազենային վիրավորում է ստացել։ Զախարովան նշեց, որ հանձնաժողովի աշխատանքը կօգնի կանխել սահմանային նման միջադեպերը։ Համոզված ենք, որ ցանկացած տիպի սահմանային միջադեպերը կանխելու համար պահանջվում է հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման և սահմանագծման աշխատանքների շուտափույթ գործարկում։ Դրա շրջանակում հնարավոր կլինի ձևավորել վստահության բարձրացման մեխանիզմներ, այդ թվում կոնտակտային խմբերի ստեղծում սահմանամերձ շրջաններում կայուն իրավիճակ ապահովելու համար։ Ինչ վերաբերում է տարածաշրջանային տնտեսական կապերի և հաղորդակցությունների ապաշրջափակման հարցով Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետների համանախագահությամբ երկկողմ աշխատանքային խմբի գործունեությանը, Սախարովան շեշտեց, ռուսական կողմը բարձր է գնահատում այդ ձևաչափի աշխատանքը։ Բաքվի և Երևանի հարաբերությունների կարգավորման առանցքային խնդիրներից մեկը տարածաշրջանում հաղորդակցությունների ապաշրջափակումն է։ Դա թույլ կտա զարգացնել գործակցությունը Հարավային Կովկասում։ Երկկողմ աշխատանքային խմբի համանախագահները մշտական կապի մեջ են, որպեսզի լուծումներ մշակեն, որոնք կբավարարեին բոլոր կողմերին։ Անցյալ շաբաթ Երևանում ռուսաստանցի համանախագահ փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը Հայաստանի վարչապետի հետ քննարկել է տարածաշրջանում կապերի ապաշրջափակման հարցը։ Լեռնային Ղարաբաղում հայկական մշակութային և կրոնական հուշարձանների նկատմամբ վանդալիզմի ակտերի վերաբերյալ դիվանագետը նշում է, ռուսական տեսակետն այն է, որ պետք է հոգտանել և պահպանել պատմամշակութային հուշակոթողները, ներգրավելով համապատասխան կառույցների, այդ թվում ՅՈՒՆԵՍԿՕ-ին։ Մերի Եգորյան, Արտակ Ղվնջյան, Լուրեր, Մոսկվա։